Շատ լավ, հարգելի գործընկերներ, բջնի եկեղեցու, այսինքն հենց ամիջական շինարարությունը պիտի սկսվի այս որոշումը կայացնելուց հետո։ Այո, պարոն վարչապետ, ուզում ենք օր առաջ սկսել շինարարությունը, իհարկե հետագայում եղանակային պայմաններով պայմանավորված, եթե մինուս 5-ից ներքև իջնի դաթարկը վերցնենք, մինչև իմաստնա, որ պատը պետքա կառուցվի։ Այո, այո, պետքա սկսել օր առաջ։ Ֆինանսավորումը տալիս ենք եւ ժամկետներն էլ հստակ սահմանում են։ Հիմա այնտեղ մենք խնդիր ունենք նաեւ բջնի ամրոցի հետ կապված, դրա ես դրա հետ կապված էլ հանձնարարականի տվել, ինչ վիճակում է։ Այո, պարոն վարչապետ, ձեր հանձնարարականը շրջակա տարածքը բացելու եւ տեսանելի ասել։ Չէ, այստեղ մի հատ վերհիշենք ինչի մասին է խոսքը։ Խնդիրն այն է, որ բջնի ամրոցի պարիսպները, այն երևացող եւ լավ վիճակում գտնվող պարիսպները, իրենք փակված են, այգիների բարձր ծառերի հետևում եւ այլն, եւ ես իմ հանձնարարական էությունն այն էր, որ բանակցել և հարակից տարածքները ձեռք բերել և հուշարձանի տեսանելիությունը բացել, որը կարծում եմ նաև բջնի համար շատ, բնակավայրի համար և տուրիստական հոսքերի համար շատ էական նշանակություն կունենա, և այնտեղ նաև դեպի Բերդ ամրոց տանող ճանապարհի հետ կապված խնդիր կար։ Հիմա այս ուղղությամբ ինչ են կարել։ Այդ ուղղությամբ արվել են աշխատանքներ, պարոն վարչապետ, երկու ուղղությամբ էլ արվել է, ուրեմն առաջինը, տկեն նախարարության հետ, մենք տեղական ինքնակառավարման մարմինների հետ հիմա գնում են, համագործակցում ենք որպեսի գյուղացիների և այդեղ, ովքեր մշակում են այդ տարածքը, իրենց հետ գալ համաձայնության, որպեսի այդ տարածքը փոխարինվի կամ մեկ այլ լուծում, ինչ-որ կառաջարկվի, ազատվի այդ տարածքը հուշարձանի համար, սակայն մենք զուգահեռ նաև շրջանառում ենք օտարման նախագիծ, երակաշահ ճանաչելու, այո, այո, երակաշահ ճանաչելու նախագիծ, որպեսի մենք կամ ցանկալի առաջի տարբերակը, բնականաբար մենք ամեն ինչ կանենք, բոլոր հնարավոր համագործակցային հնարավոր ուղիներով կշարժենք, որպեսի առաջին փոխհամաձայնեցված լուծում լինի, սակայն եթե բացական արդյունք այնտեղ գրանցենք, մենք պիտի երակաշահ ճանաչենք այդ նշված տարածքը։